Սա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարն է։ Սա այն անձնավորությունն է, որը պետք է պաշտպանի Հայաստանի և հայ ժողովրդի շահերը միջազգային ատյաններում և ամբողջ աշխարհում։ Ու տեսեք ինչպես է արտահայտվում գերիների մասին։ Լսի, Արարատ, կամ ըստ Նիկոլի Արագած, դու ամոթ, բարոյականություն, պատասխանատվություն գոնե մի գրամ ունես։ Այսինքն ձեր գործունեության, անձամբ նաև քո գործունեության արդյունքում այսօր այդ մարդիկ գտնվում են Բաքվի բանտերում։ Նրանք ոչ ահաբեկիչ են, ոչ էլ հանցագործներ։ Նրանք դատվում են բացառապես նրա համար, քանի որ հայ են։ Նրանց դատելով այսօր Ադրբեջանը դատում է առհասարակ հայ ժողովրդին։ Դու ինչպես ես արտահայտվում, ինչ է նշանակում ծնգլարիկ։ Ժորժ ջան, սրանք են Հայաստան ներկայացնողները այսօր։ Սրանք որ ձեզ սրտիկներ են ուղարկում, տեսեք այդ սրտիկների հետևում ինչ է թաքնված, խորը ատելություն։ Սրանք առհասարակ խնդիր ունեն կենդանի մնացած, ողջ մնացած հայ մարդու հետ։ Նիկոլ Փաշինյան ռուպորը վերցնում, ընկնում է արցախահայերի հետևից, թե ինչի չեք զոհվել։ Դա Հայաստանի Հանրապետության այսպես կոչված վարչապետն է, պաշտպանության նախարարը, հոխորտում է մարդկանց վրա, որ ինչի եք ողջ, ինչի չեք զոհվել։ Արտգործնախարար, տեսեք ինչպես է արտահայտվում գերիների մասին։ Էս են սրանք։ Սրանք խնդիր ունեն, նորից եմ կրկնում, կենդանի մնացած հայ մարդու հետ, հայկական ինքնության հետ։ Եվ ատում են պարզապես մարդկանց։ Ու այս ատելության, այս լկտիության, այս պահվածքի պատասխանը, ժողովուրդ, հունիսի 7-ին պետքա տալ սրանց։ Ու ես վստահ եմ, որ տալու ենք ու տալու ենք միասին, ու այս խարանի, ամոթի, այս լկտիության էջը վերջնականապես փակենք ու պարտավոր ենք դա անել։